Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Շատ է շահարկվում, այդ հարցը, թույլ տվեք, մի քիչ սխալ հարց է, արհեստական հարց է, որովհետև ես կալանավորման վրա օրինակ բերեմ, որ երևի ավելի լավ պատկերացնեք, էլի ձերբակալումն էլ կալանավորում, մարդուն որ կալանավորեն, կառաջանա այդ հարցը, ուզես նստես, թե չնստես, չի լինում այդպես։ Սա այն սովորական կամային ակտը չի, որ մարդը ինքը որոշի անի, թե չանի։ Դու ուզես, թե չուզես, քո նկատմամբ անելու են։ Հետևաբար հարցադրումը մի քիչ որ փոխում ենք, հնարավոր շահարկումները կամ մեկնաբանությունները այլ երանգ են արդեն ստանում, էլի։ Սա իրոք է դեպքը չի, մարդը չի գնում արտասահման սովորելու, մենք էլ ասենք լավ էլի մի գնում, մեր խաթրն է։ Անել, տեսեք, նախ եւ առաջ ասեմ, որ մենք Նիկոլ կալանավորվի, հետո էր խմբագրել, փոխել էր ձերբակալվի։ Մենք դա էլ ենք ներկայացրել ու ասելով, որ դուք արդեն հրահանգ ունեք այդ կառույցներից, իսկ մենք գիտենք, որ դուք գաղափարակիցներ եք, այդ հիմքերը տապասներ ներկայացվել է։ Այսինքն, այո, սա ուղիղ ցուցում էր դատարանի վրա, ուղիղ ճնշում էր եւ ապագայում էլ մենք սա շատ տեղերում օգտագործելու ենք։ Ամենայն հայոց կաթողիկոսի մասով կասեմ այն ինչ եմ տեսել ես, ամենայն հայոց կաթողիկոսը Սրբազանին ասում էր, ինչպես կորոշես, այդպես կլինի։ Այսինքն Միքայել Սրբազանի աջակցության, Միքայել Սրբազանին ասում էր, ինչպես կորոշես, այդպես էլ կլինի։ Եվ այստեղ Միքայել Սրբազանն էր որոշողը։ Հասկանում եք, ինքն էր որոշում կայացնողը։ Եվ հոգևորականներ կային, այո, որ ասում են, չէ, մի գնա, միևնույն է կալանավորելու են։ Երբ որ մենք իմացանք Մասիս Մելքոնյանի վրա է մակագրվել, իրեն է մակագրվել, մենք Սրբազանն էլ ասացինք, Սրբազան 99.9% կալանավորելու են։ Բայց գործի քննության ժամանակ, երբ որ դուրս եկանք եւ ամբողջ դե դուք ընդունում եք եւ դատավորի եւ քննիչի դատախազի ռեակցիաները եւ իրենց փաստարկների սնանկությունը, երբ որ դուրս եկանք, նույնիսկ մենք պաշտպանական թիմը ասենք կարող է всё-таки այս պատի վրա ինչ որ մի հատ ճաք եղավ, ոնց որ կարող է ի վերջո այս մարդը, որովհետեւ շատ ուժեղ հիմքեր կար, մեկը որ այս արարքի մասով արդեն կար գնահատական դատախազության։ Մենք այդ հարցերն էլ տվեցինք, դատախազությունը չկարողացավ պատասխանել եւ քննիչը։ Մենք չենք տեսել, չենք իմացել, խառնվեցին իրար, այսպիսի բան էլ եղավ։ Հիմա ասենք կարող է ինչ որ բան փոխվի։ Սահմանադրական դատանի որոշմանն էլ կարծես ծանոթ չէին։ Այս լույսի ներքո այդ հարցը պատասխանում, մեջներս մի ինչ որ տոկոս հույս արթնացավ։ Ասենք ինչ որ բան հետո, բայց երբ որ տեսանք ընթացքում, ասեմ, ուրեմն Մայր Աթոռի տարածքում մեքենա կար, ԱԱՑ-ի մեքենաներից էր, մտնում գա դուրս էր։ Երբ որ տեսանք այդ մեքենան մեր դուրս գալիս եկավ մտավ դատանի բակ, մեզ ասացին, այդ մեքենան, նույն մեքենան մտավ դատանի բակ։ Հասկացանք, որ այստեղ արդեն ոնց որ թե ուրեմն մեզ ներկա ներքևի, երբ որ իջանք ներքև, անցավ մի ինչ-որ ժամանակ, մի 10-15 րոպե երևի, մեզ մոտեցան այդտեղ հավաքված մարդիկ կան, որոնք եկեղեցու բակում էլ են եղել, ասեց եկեղեցու բակում ԱԱՑ-ի մեքենաներից մեկը, որ այդ բակում էր, ասեց այդ մեքենան հենց նոր մտավ դատանի բակ։ Ես մեքենայի մակնիշը չճշտեցի, ասեց այդ մեքենան, որը ամբողջ ժամանակ բանում էր։ Մենք օրինակ մտածեցինք, որ արդեն դատավորի հետ բանակցությունների գործընթացն է գնում։ Չէ, միգուցե բանակցությունների Այսպես ասեմ, ես կարող եմ ասել, որ ես Աննա Վարդապետյանին անկախ դատախազ չեմ համարում։ Ձեր հարցին այդպես պատասխանում։ Մի քանի փաստացի։ Ես մի քանի փաստ ասեմ, դուք գնահատեք ձեր հարցի ըստ էության։ Էլ Իոնիսյանին պատասխանը տրվել է դատախազի անունից, դիմումը ուղղված ա եղել գլխավոր դատախազին։ Պատասխանը նշանակում է գլխավոր դատախազի պատասխանը։ Այսինքն գլխավոր դատախազը հաստատել է, որ ինքը եւս ընդունում է, որ 23 թվականի հրապարակման մեջ հանցագործության հատկանիշներ չի եղել։ Սա առաջինն է։ Երկրորդը, Նիկոլ Փաշինյանի Facebook-յան էջում ամսի 4-ին առնվազն 2 հրապարակում կտեսնեք ուղիղ Միքայել Սրբազանի վերաբերյալ։ Շատ ուղիղ հենց իր մասով։ Ամսի 4-ին դատախազությունը միանգամից այդ տեսանյութը փորձել է վերհանել եւ ուղարկել ոստիկանություն։ Եթե կասեք սա պատահականություն է, եկեք համարենք պատահականություն։ Երրորդ փաստարկը ասեմ։ Գլխավոր դատախազությունը 2018 թվականին գլխավոր դատախազի, նախորդ գլխավոր դատախազի գլխավորությամբ կատարել է կոլեգիայի նիստ։ Կոլեգիայի նիստի ժամանակ որոշել են բոլորով միասին, տեղակալներով, վարչության պետերով եւ հանձնարարել են բոլոր դատախազներին, որ միջին ծանրության հանցագործությունների պարագայում, երբ որ մինչեւ 5 տարի ժամկետով ազատազրկում է նախատեսում, իսկ Միքայել Սրբազանին մեղսագրվում է միջին ծանրության հանցանք մինչեւ 5 տարի ժամկետով ազատազրկում։ Ուրեմն այդ հոդվածներով կալանքի միջնորդությունը ներկայացնել բացառապես այն դեպքում, երբ որ անձը արդեն իսկ կատարել է կալանքի համար անհրաժեշտ գործողություններ, այսինքն արդեն իսկ դիմել է փախուստի, ոչ թե կա հիմքեր ենթադրելու, որ կփախչի, այլ արդեն իսկ դիմել է փախուստի, արդեն իսկ կրկին նոր հանցանք կա, արդեն իսկ խոչընդոտել է գործի քննությանը։ Հիմա հարց ենք տալիս, ասում ենք, ծանոթ եք այս որոշման, ասում են, այո։ Ասում ենք, ունե՞ք այդ հիմքերը, ասում են, ոչ։ Հիմա ասում ենք, բա ո՞նց եք դիմել։ Ձեր համար, ձեր գլխավոր դատախազության կոլեգիայի հանձնարարությունն է, որ դուք իրավունք չունեք դիմելու։ Ինչու եք խտրական մոտեցում ցուցաբերել, պատասխան չունեք։ Հիմա առնվազն այս երեք հանգամանքների համադրությունը վկայում է, որ Սրբազանի նկատմամբ խտրական վերաբերմունք է, այս խտրականությունը հենց իր հոգևորական լինելով է պայմանավորված, ինչը կտրուկ արգելք է։ Հիմա այս բոլորը վկայում են նրա մասին, որ դատախազությունը իրավական որևէ գործընթաց չի արել, սա ուղիղ հանձնարարության արդյունքում կատարված գործողություն է։ Ասեմ ավելին, մենք դատանում նաև վերջում էլ հայտարարեցինք, որ այս գործողությունները և քննիչի և դատախազի սա ուղիղ Միքայել Սրբազանին պատժելու նպատակակետացում հակաեկեղեցական ծրագրերի շրջանակներում ուղիղ Միքայել Սրբազանին փորձում են պատժել։ Սա ուրիշ բան չի կարելի ասել։ Հիմա Հարգելի գործընկերներ, նայեք, մեր այստեղ հավաքվելու առաքելությունը հասարակությանը ճշմարտությունը ասելն է, ներկայացնելն է, և այս երկու օրվա մեջ շատ հանդիպեցի հարցադրումների, գրառումների, որ ինչ էր ասում վեհափառը կամ ինչու չառաջնորդեց վեհափառը այս համազգային շարժումը կազմակերպելու և ինչու չկարողացանք, հա, մենք այս դիմադրելով, ուրեմն Սրբազանի կալանավորումը բացառել։ Փառք Աստծո, որ այդ ամեն ինչը իրականում տեղի չունեցավ, որտեղ վեհափառն էլ այնքան իմաստություն և ողջախոհություն ունի, որ չէր կարող, հա, իր հոտը տանել բախման։ Այստեղ մի հատ հատուկ ուշադրություն։ Իրավապահները չէին եկել հասարակական կարգը ուղղակի պահելու։ Եկել էին վարույթ իրականացնող մարմնի որոշումը կատարելու, այն է ձերբակալում իրականացնելու։ Հետևաբար լեգիտիմ հիմք ունեին հարկադրանք կիրառելու։ Կարծում եմ պարզ է, չէ՞, ինչի մասին է խոսքը։ Սա լրիվ պարզ հասկանալու իրավիճակ է։ Դրա համար այդ ավելորդ դավադրությունների տեսությունից եկեք զերծ մնանք ու հասկանանք, որ այստեղ իրականում շատ լուրջ բանից ենք խուսափել։ Շնորհակալություն։